Ժողովուրդ ջան, ճիշտ ասած մտածեցի Պիլատեսն եկել, բայց բարձրումա Պիլատեսը չի եկել, բայց ես ստացա մի քանի բան, որը պատվիրել էի։ Ես ձեզ ասեմ, որ իմ հեռախոսիս ապակիները գարանտիա են, այսինքն այդ ֆիրման, որ դու գնում ես, այդ ֆիրման ինքը ինչքան դու ջարդում ես, եթե քո հեռախոսը դու չես փոխել, ուրեմն դա համարվում է ինքը գարանտիայի մեջ է, կարող ես քո հեռախոսը 10 տարի պահես ու այդ ապակիները վեճնի են։ Եթե չեմ սխալվում, դա է։ Հիմա ես ձեզ ցույց տամ, ես չգիտեի, Իդավիթի հեռախոսը գներում ցանցալ տարի ասեց, ճիշտ ասած ժամանակ չունեի, գոտեր ու գտեր Թայլանդ, ասեցի դու, ես Amazon-ից եմ շտապել ու պատկերացնում եք, ես այնքան գոհ եմ, ես իմ հեռախոսը փոխեցի այս տարի, այդ նորից վերցեցի այս սրանք։ Ուրեմն, սա պուբլիսիտե չի, ակնհայտ չի մտածեք, այս փոքսը գլասնա, ամեն ինչը, եւ վրայի պրոտեկցիան, ապակին, եւ սա իմնա, ոմա, ահա, սա մեկ, ես Դավիթին դել էի պատվիրել, եւ դրա վրայի այն, որ կա այդ բանը, սելիկոնից գնում է, դա էլ, մաշնում է, ճղվում է, դա էլ է գործնում, գարանտի, սա այդ պրոտեկցիան է, նայեք, տեսեք, իրա մագնետիկ է, որ կա, սա, եւ տարօրինակները, որ Դավիթինը չեմ ստացել, եվ իմ էկրանի բանը, սա որնա, փոմաքսա, սա, բայց ինչի Դավիթինը չեմ ստացել, նորից էլի բան ամեն, գրեմ, իրա ապակին ինքը ջարդել էր, ես ուղարկել եմ, կարող չեմ արել, ոչ չեմ արել, ես պատվիրել էի ցեցերի համար այդ բանդրետները, ես ասրակ, կպցնում եք ձեր պատին, խոհանոցի, ու այս ցեցերը գալի հագնում են վրեքները, հիմա մի հատը տանեմ մամանի, 10 հատ ամեջը, մի հատը ինձ, եվ պատվիրել էդ Պիլատեսի նյութը, որ սա խալի համար չի, բայց կրածը խալ, հա, սա ավելի շատ ամեն ինչա, ամեն ինչը կարող եք այս պրոդուին, ասեցի նավսյակի պատվիրեմ, որովհետև պարկետնել ալվացնում ամեն ինչը, մարդ ես, թող ու լինի, էլի տունը, Պիլատեսը չկա, բայց նյութը եկել է ժողովուրդ ջան, հիմա բացենք, տեսնենք սա իրանից ինչ է ներկայացնում, վայ ես ինչ հեշտ է այս սրա կպցնել, ավելի քան են մյուսները, տանեմ ու անմիջապես դնեմ իմ, այս ինչ հեշտ է, գնացինք, հետներս եկեք, ինչ եմ անում, քանի որ այստեղ գտնվում է մակարոն եղենը, ներքևի մասում, երևի թե ես դնեմ այս կողմի վրա, սա հանում ենք այս վրայի բանդը ու կպցնում այստեղ, հետո վրայից ակուրատնի քաշում ենք, այդ ռազվի դիա մինյա ակուրատնի քաշել, այո իհարկ իմ համար ակուրատնի քաշում ենք, վերջ, այս ինչ հրաշքեր էր եխել, միատես տեղ կբերեմ կպցնեմ, ուրեմ ինչ արեց էս մեկը չեր կպնում, բայց վախորենում էս մեկն են գնի, չէ, ինչ-որ մի տարօրինակ բան էր կատարվել, ուրեմ ես գնում եմ ակսիոնից, էս սկոչները ժողովուրդ, դուբլը ֆաս, երկու կողմանի, մեկը կպցնում եք, այս վրայինը հանում եք, ու ինչ կա վրան կպցնում եք, իմացած եղեք, կոչում է սկոչ դուբլը ֆաս, այդ էլ ասեմ, էլի կարող եմ արդիկան չգիտեն, ժողովուրդ ջան, եկա խոհանոց, ասեմ ձեզ, որ երեք ձեզ ասեցի, չէ, որ ձմերկ էի գնել, արտակարգ համեղա, նրանք ովքեր գիտեմ, որ շատերը, որոնք ապրում են մեր ռեգիոնում, ինձ կարող ենք գնալ հանգիստ գնել, շատ համեղ և շատ հյութալի, սա այսպես, հիմա դուրս եկա եթե, որ ձեզ համ ձմերուկը կտրեմ տեղավորեմ, համ ձեր հետ ձեզ մի բան պետք է ասեմ, շատ կարևոր, նոր ինստագրամում ինձ մեկը գրել էր, Անայիտ, ես կրկին, ինձ կրկին հանել եմ, արդեն ինքը գիտի, որ ես չեմ հանողան, որովհետև ինձ մեկը գրել էր, բարև սիրելի Մարիամ ջան,
որ ձեզ երկու անգամ հանել են։ Դուք մտածել եք, թե ես եմ, ոչ։ Ես այդպիսի բան չեմ անում։ Ես նրանք, ովքեր վատ բաներ են գրում, դրանց եմ բողոքի անում։ Ասեմ ձեզ, սիրելիներս, ուշադրություն դարձեք ձեր էջերին, որ նոր նայեցի և տեսա, որ երկու հոգի դուրս էին եկել իմ ալիքից, մարդիկ կան ու դուրս են գալի, դուրները չի գալի, դուրս են գալիս, բայց դա ով որ այլ ինձ գրել էր այդ կինը, ինքը դուրս չէր եկել իր հոժարկանքով, մի գուցե ձեր մատն ա կպնում, ուշադրություն դարձեք, երբեմն լինում, ասենք ուզում եք բութ ընկեք կամ ինչ-որ մի բան լայք դնեք, կպնում եք դրան, հնարավոր, չգիտեմ, մասնագետ չեմ, այն դեպս ձմելուկը շատ համեր է։ Սարը ձմելուկ, չեմ սիրում, բայց խնդրում եմ ինձ ասեք, ով ինձ ջերմաստյանով ա սիրում ուտել ձմելուկը, իսկ ընտանակ չի, սա ուղակի հրաշկա ժողովրդյան։ Կանգնած եմ ուտում, իմ խոհանոցում եմ ուտում, ձերքերով եմ ուտում։ Արսեն ձեզ, որ այդ ձմեր ուտել, որ դրում եք սաղնարան, միթեք թորոնում ա։ Չգիտեմ, ճիշտ եմ մտածում, թե չէ, բայց այս կանը հերիքա, որ դնեմ սաղնարանը։ Սա ֆիլմով պատատել, մեկ է մի բան ասեմ, երեխեք էտ չեցեղի բանդլետները շատ արտակարգ լավն են, եթե նրանք ովքեր կցանկանան, որ ես իրան օբզիվ ուղարկեմ, ուգրանց, ասեք ես ձեզ ինստագրամով գրեք, ես ձեզ ուղարկեմ ինստագրամով նկարները, շատ հեշտ ա կպցնելը, բայց ես պատի վրա, ինքրսյութը գետքան ուշեղ ապոր չի տալից, ես այդ դուբլվաս սկոչներից կպցրեցի, որը գնում եմ ակսյոնում, միստումա բոլոր մոտ կլինի ակսյոն, սկոչներ, որը կպցնում եք մի կո� Սա ձեր համար հետաքրքիր լինի, ձմելուկը լավ պատետավոր են, որ ջուր բաշ չտողնի, ուսա դնեմ սարնարան, իսկ մնացած որը որ արդեն կտրել է, այս երկուսը, սա իր սա, ապակյա ամանների մեջ շատ լավ ավնում, պլասմասի մեջ երկան լավ չի մնում, Wenn dir bonjour quand même, ça fait un moment que tu n'as pas dit bonjour. Oh, punaise, c'est que tu es sale. Mike en guerre tout. Attends, je te donne le sucre. Tiens. Serge. Ça, c'est un beau mouche. Sérieuse, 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 sérieuse. Tu sais qu'il y a une dame qui m'a demandé si tu es russe. Parce que je t'appelle Sérieuse, sérieuse. Հապքի հարձուլ է ձեր ամուսինը հուսա, ոչ իմ ամուսինը ավեղոնցի, էի դվանդե ուսի սերև խանսե իմ աժը ոտան դուպե կլեզ ավմենի են Սերջ, ժտի լև խանսե նո մերեզ ավեղոնեսի, եսկյուզմա Սերջ կյումի դարլասիտ միներան, ասեն Les avérons ici. Bah oui. Tu n'es pas rasé. Et pas, il faut que tu ailles couper tes cheveux aussi. Non, aussi, je ne peux pas venir manger à ma rendez-vous. Hein? Hein? Tu vas quoi? Ciao. Ciao. Asma, ciao, asma, mich. Peut-être que ma moussine, je vais vous dire que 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 Вот это так, са им замерю кнена,
Եվ ամենակարևորը սա տեղը որ է, սարմարանում։ Եվ գիտեք ինչն ամենակարևորը սիրելիներս։ Հիմա դա եք ասեք, Անահիտ ինչու է ջղայնանում։ Ինչու եմ ջղայնանում ես։ Այսօր աբսոլյուտ արևիկա, բայց լավ ամբեստոտով։ Այսօր ամբողջովին օլիմպիադա չեմ նայել։ Գիտեք ինչին, որովհետև ճաշից հետո կրկնում են։ Բան գործեր կա, մինչև ավարտում ես, մինչև ես կոմ, մինչև ժամը 3-ն է, ես դեռ բլոգի չեմ գցել։ Չնայած երբեմն նայում եմ, տեսնում քիչ են դիտում բլոգներս, հիասթափում եմ, բայց չէ, որոշեմ չհիասթափեմ։ Լոբի, հիմա ես այս ամբողջ լոբին լրացնում եմ, մանկաց լոբի, և լսնում եմ բանի վրա, այդ ամնչա, սրպիչի վրա, մակրու սրպիչի, բայց ես շատ սրպիչ չունեմ, գիտեք ինչ անել, ես երևի թե, սա մեկ սրպիչ, մամային թերցին ասպես ասաս թերցին, ես երևի գնամ, մի բայկյան ժողովոր ձրան ես միատ սրպիչ դերը, Հավ ջուրը դնա, ապտոշ չիր, մակարի, դերեցի իմ սրպիշները, սրպիշները, որը գներ եմ ժողովներին, շատ դրա սրպիշներ է, չնայաց աննայի ասաց ակսիոնիններն էլ բատը չեն, այ այսպես, ուրեմը, Սա մեկ, իստում է մեկ կարիք չէ գացվի, այ ես ես պրում եմ, որ չորանա, ոչ խաշում եմ, ոչ է ժողովոր, ու հենց այ ես ես դրում եք մարազիլկայում է սարցարանը, դրում ենք սարցարանում, վսյո, գատով, Սա ոչ, հիմա, սա գնումա զիվիվը, տեսքում եք ժողովուրդյան, ես գյուղում ապելով զգացի, թե գյուղի կնոչկյանքը ինչքան դժվարդ եմ է, իմ ես ես գյուղի չեմ, մեզ որ ասեմ գյուղի եմ, սուտ կլնի, որ ասեմ գյուղացիների նման գրոնցոր եմ մեր գյուղացիներ են առանոտի ծիրիկուն պարտես դժվար ժողովուրդյան, եկեք հարգենք բոլոր գյուղացիների ծանր աշխատանքը, երբ եմ շուկաներում տեսնում են, անենց են մունդակ գալիս է խերս գյուղացիների վա, այս ինչ էլ ծախում են է, կեջամանում վերստես է, պամիդոր ու կարտոշկեն ժողովուրդյան դուրս եկա տանից, ինչքանա մեր մոտ, այդ տաղակ շոք ա, այդ տաղակ, գիտեք ինչ այն, որ սես տոտ, այդ որ բանա է, մրայլ, ոնց որ ես անձրև տիկա կայցակ, բայց ուրան ացենց անձրև չրար, լատ է տարտա, ձայնը արդեն ներվես ազդեց, բայ, Այս իչ լավ էր կանձիթյաները, ամուսինը զգխակը զրել եմ, որտև ամուսինը զանգեց, ասեց անի արի հետևիցս տրակտորը թողել էր ներքևը, միտի գնամ, որ իրան բերեմ, բանը, տրակտորով դը չէ չի բարձրանա, միքի չ ասեցի մինչ մարդ ես գլխարկը դնեմ, որտև կարողա կասկետ, կարողա մի հինգրոպ է կանգնեմ,
գիտեք, արև չկա, այնց ոնց որ այնց այդ աշկերը ծակում է, այնց ամպերի տակը, այդ տիպի է, այնց միա տարորինակ, ինչ ասեմ, տարորինակ ամպեր են, ստեղ են ասում, այք ես բան, ժողովուրդ ջան, ձեր կոմենտները կարդացի, արագի վրա բոլորի պատասխանեցի. Հիմա ուրեմը գրեմ, լոբի 2024 թիվ, ման կասեմ լոբի թիվ բոլորը։ Ուրեմը ես տեսա կոմենտի մեջ, իմ սիրելի հետևորդի ես մեկը գրել էր, ես խաշում եմ, նոր եմ դրում, չէ ժողովուրդ փորձել եմ, սակ լղկված է լինում, իսկ սենց որ լվացնում եք ու դնում եք մարազելկայի մեջ, սարցարանը, հանում եմ, ես հավայի մեջ մի քիչ ուրեմ լցնում, եթե պատրաստում են տակ, եթե չէ, սալատ եմ անում, ամարայի սալատ, ձմերը, այն շոգի խաշում արելի։ Բավշետ, որ ուզում եք իմանակ, եթե ուզում եք ամբողջ վիտամինները մնայի ամեջ, ամենալավ շոգի խաշելու վայլան պատերը, որ հեմենց դուրսը լավ հովացավ, ես եսա կամ զանգել, զանգել ենք էլ իրավետ խոսում, զանգի տան են դուրսը պրեմ, այս ինչ շոգր, ոչ ինչ, թե կուստող, ուղ ճանջեր լծվեն, ոչ ինչ, կարտում եք տեղ ուղ ես, դաժը պատկիրացեք չեն ուզում դրամ օլիմպիադան մայեն, այդ էլ շոգր, երեք, սելապան, իմ լավ հետևորդի մերես մեկը գրել էր, Անայի ճան, լսել ենք, որ Ռուսաստան ուզում են ընդհանրապես յություբը հանել, բա բենք ինչ պտի անենք, ինչ իմանամ, ինչ իմանամ սիրելիս, կարոտ եք Անայիտի, ոչ ինչ Instagram, եթե ունեք Instagram-ում ձեր համար անհոգ էլ եք ձեզ չեմ թողնի առանց բանի, բայց չնայած բլոգը մնում ա բլոգ էլ ինչ ուզում եք ասեք երեխեք ճան։ Instagram-ի սիրահարներ ուրիշ են, ասեմ ձեզ ես ունեմ ընկերույներ, որ իրանք ասում են ժամանակ չունենք նայելու, երկար չենք սիրում, անհամբերություն ունեն։ Ես չեմ սիրում Instagram, ուզում խապ ենք ես, մի բան ծուծ հա ուրիշ բան, որ դու ինչ-որ դիբան ես նայմ Instagram-ով, ինչ-որ բան ես սովորում, դա ես համաձայն եմ, կամ եթե չենչ, որ մի հատ կարջ բան ես կծում, գրում ես, ասմ ես վաղը լվիտ բանը այդ ամբողջության կնայիք YouTube-յան իմ անիքում, այսօր քույրը զանգեց, ասմա տեղ անձրև գալիս, ասեցի չէ է դեր, բայց գրրոց գմպոսներ այն կողբերից լսվում, ասեց թուլուզ ընենց անձրև ա գալիս, պատկերացեք չեմ ուզում գնամ նստեմ տունը, միատ ես կոմենտները կարդամ, եթե իմ ամուսինը, որ խիղջը կործնի, առավոտից երեկոյան ռեգվիան այմ, նոր մտա ձեր կոմենտները կարդացի, ինքան եմ ծիծաղացել, գայանըն էր կարծեմ գրել էր Անայի ճան, բադրան իչ կասեզ, ոչ շոքին եմ դիմանում, ոչ ծրտին, շոքին ահավորա։ Ժողովուրդյան, այսօր ամսի 29-ը, ինչպես ասեցի ձեզ, մտանայեցի քանի հոգի ենք, 3423 հոգի դարձանք, այսինքն 5 ամիս, այսօր 5 ամիսը, ուրա պատկերացնում եք, ինձ թվում է, մենք արդեն իրար հետ ենք, համարյա տարիներ, ինչ հետաքրքիր է, ես ձեր անունները լրիվ գիտեմ, այսօր Սոնան գրել էր, Սոնա ճան, բարև,
Գրել էր Անայճան, հենց սկզբից գալիս նայում եմ, մի հատ լայք եմ դնում, նոր հետո եմ նայում, ասի մալաձեց. Ես կարողանում եմ արդեն ձեր հետ արտահայտվել նենց, ոնց որ իմ մոտիկ ընկերուների հետ, այս որտեղ եմ ոտը ճանգրել, ով էր գրել, Մարիան կարծեմ գրել էր, Անայիտը, ես հենց Մարիան, Մարիան, Մարի կարծեմ, թե Մարիան, գրել էր հենց այդ թուրու թվանքը հետ ձեռդ վերցնում ես, ասում ես շունչս պած վախեր մանգար չկտրես, անհոգ եղիր, անհոգ սիրելիս, էդի չի կտրում, դանակն է կտրում, էդի չի կտրում. Ենով էր գրել էր, Սուսանը գրել էր, դու լավ կանես, այդ խոտե, խեղջ խոտեի ջանի չընգնես, մի հատ բասկետբոլի շիտ վերցնես, դրես կը բասկետբոլի գնդակով շիտ կծես, ես տեսում ես ջղայնացած ես, և դա ինձ շատ հետաքրքիր իդեա տվեց, հնարավոր, օրինակ հիմա մեծ հաճույքով ձմերուկ կուտեի, բայց չեմ ուտելու, թեկուզ ձմերուկն է գնա բերանը, տելի չաղացնում ա, ես 3 կիլո ընդամենը 3 կիլոգրամը, ի՞նչ ա, որ ես չեմ կարողանում իջնեմ, բայց ի՞նչ արած, շորի վրայից չի երևում, լույսն էլ մոռացել եմ անջատեմ խոհանոցին, ու այ երեխեք ես ինչ հաճելի ա, զանգեցի մամային ասի, արագ ձևով դուրս ես գալի, գալիս ես իրար հետ նստենք մի քիչ խոսանք, որտեղ մի քիչ թույլ էր զգում այսօր, այսօր երեք մի քիչ թույլ ա զգում ես շոքերից, մենք երիտասարդներն են թույլ զգում, մեծերը չթույլանան, նենց, բայց լավ ա փառք Աստծո, ստեղ ամբողջը կանաչ ա, ինքը սիրում ա ստեղ, այս մեր կողմերը ավելի հովոտ ա, իրա լեննականի եղանակին ա նմանացնում, հեսա տեսնեմ գալիս ա, գնամ կբերեմ, ջուրը որ բարձրանում ա, գնաք ես 10 մետր բարձրության վրա Անայիտ, բա գիտեմ, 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 բնություն ա, բա ինչ ես կարծում, բնություն, Աստված բարկանում ա այդ ժամանակ, բարկանում ա, բարկանում ա, այն սունամիները որ լինում ա, էլ չի կա, էլ չի նայում աջու ձախ, Անայիտ, 14-ը սա խառնում ա իրար, Բարի լույս իմ սիրելի հետևորդներ ջան, այսօր մեր մոտ ասում են վերջին օրն ա շոքերի, հավատանք թե չէ, աշխատում ենք հավատանք, ինչպես եք, հուսով եմ, որ ամեն ինչ նորմալ է ձեր ընտանիքներում, հուսով եմ, որ դուք լավ եք, առողջ եք, այսօր առավոտյան արթնացա և ես սահմանը բացեցի, որ բան տեղավորեմ, տեսա, որ իմ մոտ շատ հոգնած խնձորներ կան և ինչ մտածեց Անայիտը չկան, ձեր Անայիտը, որոշեցի պատրաստել խնձորով բլիթներ, շատ արտակարգ համեղ, շատ հետաքրքիր, իվարկյան կանխություններ անեմ և ընկույզը, ընկույզիկը, մեզ ինչա պետք ես խմորեղեն համար, երեխեք մի հատ տանջված գիրքս նայեք էլի, դե եսի մեր հայկական խմորեղեն է, գնացել եմ մամայի մոտից վինտիլատորն եմ գողացել, չգիտի, բերել դրել եմ վրաս, թե չի կարող խելագարվել էի շոքից, ոնց են մարդիկ ապրում այդ շոք երկրներում, դե բնականաբար ես ասեմ, դես իմ ակասեք, ավա այդ երկան մեզ տուննես կանդիթյաներ չունես, ունել իմ կանդիթյաներ գետի տակիցա, այսինքն իմ տան այդ ջերուցումը, ոնց որ պարավոյատապլենինան էր, բայց իմը գետի տակ այդ սպիրալներն ա, ինքը ձմրանը տակասվում ա, ամրանը հովացվում ա, բայց քանի որ ձեր Անայիտը ճանաչեցի ազդավորություն էր, երկան տեղադրեցին, ասեցին, որ սենց պիտի լինի, տակ-տակ-տակ գնացին, իրանք ես ոտները քաշեցին, ես բարձա իջացեցի, լավ ջեր մաս ճանա, ասեցի թող լինի 21-20 լինի, այդ կլիմատիզացիան էր, և բանը տկանդիթյանները, և տվեց իմ ամբողջ պարկետները բարձացել էր սենց, հետո զանգեցինք, ասեցին, կարող ա բարձացել եք, չէ, իրան դրել են 24-25-ի վրա, ինձ հարցեցին ամուսնուսը, ինչ-որ ձեր եք տվել, ամուսնուս ինձ ասեց, ես շատ անմեղը հայացքով ասեցի ոչ, բայց ձեր է տվել, ամուսնուս քրտնաց եկավ, քրտնաց եկավ, թո բանը անում, խոտերն ահնձում, այսօր օժուտիչ ուղան սերպի հնոմ, ուրեմը ես պատրաստում եմ խնձորով բլիթներ, մեզ պետք է մեկ ձու, 200 գրամ կարակ, 100 գրամ շաքարավազ, 300 գրամ արուր,
Կարակը մի քիչ շատ է, բայց ինչ արած, շաքարավազը 100 է, բայց ես օգտագործում եմ այս կարիճների շաքարավազը, որը կոչվում է կասոնանը։ Բնական շաքարը ավելի, ալուր, խնձոր, ձու, վերջ, եւ ջեմը, իմ պատրաստած բանի, դամբուլի կոնֆիտյուրնա, որի մեջ ես լցնում եմ ընդամենը մի կիլո 800 գրամ դամբուլին, լցնում եմ 350-ից 400 գրամ շաքարավազ եւ 40 գրամ լիմոնի հյութ։ Այսինքն ինքը լիմոնի հյութը չի թողնում որ քարանա։ Հիմա ժողովուրդ ջան, ինչ եմ ձեզ ուզում ասել։ Այսօր սպասում եմ գրասոսիս։ Ես ամեն ինչ կանեմ եւ հետո ճաշից հետո իստուվա ժամը 10:30-ին գալու եմ շուպայ, եթե ախամասիս դա քնիվի ժամը երի։ Այսօր ճաշից հետո պիտի գնամ ապտեկա, հետո գնամ պոստա։ Կուզեի ալա պոստոս։ Հիմա ես խնձորը մաքրեմ։ Ամեն լավ, ես մի դանակով մաքրեմ։ Այսօր որոշել եմ այն խոհարարներ կանեմ, խոհարական ալիքներ կան, որ դնում են ասենց շատ գեղեցիկ ձևով ամեն ինչը ասենց տեղը տեղին, ամեն ինչը տեղը տեղին են անում էլի, այնց բանով չի, իմ նման չեն էլի։ Ես պատրաստում եմ ամեն ինչը բնականորեն։ Ես մարդիկ ինձ սիրում են դրա համար։ Այդ երբ շարունակենք այդպես աշխատել։ Դասիդանիա։ Տեսակ ասի դասիդանիա։ Ժողովուրդ ջան, այս սանդից գնեք, շատ լավն է, խնձորը միջուկը մաքրելու համար, ես գնում եք։ Գնել եմ Amazon-ից, վերջ տեսեք, հանեց։ Հիմա, այս խնձորը գնաց այ այստեղ, հետո խնձորը կլոր-կլոր կտրելու եմ, ես խնձորները մաքրեմ, սկզբից սահանենք, այսե։ Ես թվում է 4 խնձորը բավական է, որովհետև ամեն անգամ շատ եմ անում, հետո դե արի անա այդ կեր այդ խնձորը։ Շատ ուրախ եմ, ուզում եմ ձեզ անդրադառնալ մի թեմայի, շատ ուրախ եմ, որ ինձ բավականին շատ Instagram-յան իմ մեսաժներով մարդիկ ինձ գտնում են եւ ինձ ուղարկում են անհատական մեսաժներ, լսում են իրենց ձայնը, իրենց պատմությունը եւ ջերմացնում այն հոգին։ Շատ ուրախ եմ, Էլիա ջան։ Ուրախ եմ մամային բարևները, Սոֆիա ջան, պրիվետիկի Ռուսիայից։ Գիտեմ, որ դուք նայում եք ինձ, ուրախ եմ շատ։ Զարա ջան, այնքան ուրախ եմ քո հետ ծանոթանալու համար։ Իմ մայրամիկներ այսօր ինձ բավականին երկար մեսաժներ ուղարկել։ Իմ սիրելի Ռուզաննան, որը որ գրել էր, Անայի ջան, ի՞նչ պիտի անենք, որ Ռուսաստանից հանեն յութիան ալիքը։ Ինչ իմանամ Ռուզաննա ջան, ինչ իմանամ։ Կարո՞ղ է չանել, ուղղակի դրանք խոսակցություններ ասեցից։ Արի, արի, եկամ ժողովուրդ, եկամ մամ, ժողովուրդի դեմ ասել երեխեք, մաման չգիտի, գնացել եմ, գողացել եմ։ Մամ ջան, կներես այն, այսա խմորեղենը սարքեմ բերեմ։ Եկա ասես մոտը թոփ տվեց ուրես գնացի ծաղարով։ Այ բարդ, ես ասում ի՞նչա թափ տալի մատը ուրես։ Ոե սաթիկ ծոցյան։ Զբաղված էր գնաց, որովհետև խբանա այդ անունչը հաց է թխում, ութը խմորով է թխում ինքը հացը։ Յանի խլիբա բուլուշնա ժենշինա։ Մենք ժողովուրդ ջան, ես ինչու պատրաստեմ, եթե մեր մոտ պատրաստում են թխմորով, երկու զույգեր են եկել եւ պատրաստում են թխմորով հաց, ամուսինս գնում է իրանց մոտից, հեսա, նայեք տեսեք մեջը։ Հա, սա լրիվ բիալագիսկի հաց է։ Արուրը ամեն ինչը դրոժավոր չի։ Ես մենակ զարտվիկին եմ հաց ուտում։ Մեկ էլ շատ, ասենք որ լինում է հացային ոչինչ բան չեմ սարքում, այնտեղ հենց թաբուլե ունեմ։ Թաբուլեն թաբուլե կա էլի, որտես հացը բուլկերեք, դա գուտեմ։ Հիմա ուրեմն նայեք, այս ամեն ինչը ես կարող եմ դնել ձեռքով անել, բայց քանի որ թերմոմիքսը կա, ինչու՞ ինձ տանջեմ։ Ինչու՞, դա կարող եք դուք ինձ ասել։ Եկեք սիրենք մենք։ Անայինիշկը не любит. Այսօր ժը մեկը գրել էր, ինձ գրել էր Անայի ջան, ես օրը եկել Ռուսաստան, խոսում էի ռուսերեն, մարդիկ մի հատ էս ճոնջոյին զզվանք, մի վարկյանում բացերես արդեն հայտնվել են սեղանին, աթոռի վրա։ Ուրեմն ասում է բանը, դե ժենսկի մուսկորոտ բայալս, բայալսյա, շփոթում է ասում անդադ բան էին անում, մարդկացի ծաղում էր, ադե բայալս բայալսյան որնա, ասեք հիմա
Ոչ էլ դարդարեք, որ սխալ եք անում, այդքան բլոգերներ կան սխալ են անում ռուսերը, ի՞նչ անեն։ Այդքան որ արդեն մարդիկ խոսում են ձեր լեզուն։ Ընդհանրապես ես մի բան եմ հասկացել, Ֆրանսիայում որ ֆրանսերեն են խոսում, դաժե սխալներ են անում, մարդիկ ասես շատ 70% մարդիկ ընդառաջ գնում են ասել, «Վայ, քույր, բաղնի սուպեր բիեն, դու լավ եք խոսում»։ Մարդիկա որ ասում են, «Քո բանը մի թերաս, չեն հասկանում ինչ ես խոսում», բայց եթե մարդը իր մտքին դնի կհասկանա։ Տեսնում եք, դաժե ես ասես գյուղում դելֆինի նման, դելֆինին հայերեն եմ սովորացել։ Այդ դարավ են պատմությունը, որ Աֆրիկայը մեկը գնում է Աֆրիկա, մեկը քիսոսա աֆրիկացիները հայերեն են խոսում։ Իսկ մարդը զարմանում ասում, «Այո, ես ինչ են հայերեն խոսում»։ Մեկը դերից է մի հատ աֆրիկացի գնում, «Խճու արի մարդա եկի քեզա քճու»։ Մի հատ հայ անգլում է, սա բայ ինքը չի սովորում աֆրիկերեն, սա աֆրիկացիներն է սովորացնում հայերեն, դրա համար որ ասում հզորացք եք ժողովուրդը։ Անցեք մեր օջխեների 200 գրամ կարակ, բայց կարծում եմ կարակս քիչ է։ Դե լավ, ինչքան կա, եթե կանեմ, ինչ պարտադիրա, որ շատ լինի կարակը, ժողովուրդ ջան։ Давайте диететически сегодня. Ես այսօր դանում եմ շոկ, միցած թուլանից լինենք, բայց ես վինտիլատոր ինձ փրկել։ Չնայած իմ սենյակում էլ կա վինտիլատոր, կարելի է բերել, ուղղակի ալարեց եմ մեկը, մենք մեծ ենք, սա ճուրա։ Սա ես գնել եմ երևի մի հատ զակաստանը Amazon-ից խոհանոցի համար պատվիր եմ զակազում սերեն եմ գնել։ 145 գրամ։ Ինչ կլինի, որ 145 գրամ դնեմ։ Պատում ես։ Թող քիչ լինի, 200 գրամ չլինի, կարողա չկպնի։ Տեսնենք, լավ։ Մի հատ ձու, մի հատ հիմա ես ձու, լրիվ լսում եմ Thermomix-ի մեջ ու խառնում։ Ձուրը բացրած է, նոր է յարիկ բացել, է որ կան, է որ գալիս են բանով, դուք միրկը չեք լվացնում, դուք այս ինչը չեք լվացնում, ցավը տանեմ, ես դաշը, խոհանոցը, խոհանոցի ընթացքում, մենակ ձերքեր չէ լվացնում, միատ լավ էրես ներս էին ձերքեր։ Վայ ժողովուրդ, վայ ժողովուրդ, դուք վերջն եք, ինչի մասին է խոսքը։ Մարդկա խոհանոցի ընթացքում ոտքերն են լվացնում։ Այ Աստված, Բոժ մոյ, այն բանի վերվարացնելու մեջ, որ Բոժին ասում, «Դոժ մոյ, ուա դոժ մոյ»։ Դա է, էլի, 300 գրամ ալուր։ Այսօր Անահիտը բանա, դու ասա, շոկից Անահիտը բատացել է։ Սա այսպես, ալուրը լսնեցին, մեջը սա դնեմ, բայց գիտեք ինչ, ես սա ինձ թվում է կպահեմ, որ մարդ ես բացելու ժամանակ կարող այլ պետք կգա ինձ, ալուրը տեղադրում եք, ինչպես ուշ, ալուր տեղադրելու համար, դու լավ մեջ կունենաս, 100 գրամ շաքարը ված, 100 գրամը իսկա, Սան գրամը դը սյուքը, երեկ լեզոր մեր է բարում ալիքս, ճոգ մեր երեկ է ալիքես վարում ու ասում ես հայրեն, հուսերեն, վրանսերեն, ու տեղ գնա, մի վլոգ, մի վլոգ, մի հինգ ժավանոց վլոգ, ինքը չի պահանջում վանիլին, բայց կանի որ ու մինյա ես մասլը, ես ունեմ կարակ, դրա համար ես կլսնեմ վանիլին մի քիչ մեջը, բայց դա ամենակա, ես սրա մեջ շաքարավազ է ասում, իսկ բանանի խմորի մեջ շաքարավազ չի ասում, շաքարավազը, լցված է, սա լցված է, ինչու ձերով տրոր է, միակ ինձ կարող եք ասել, սիրելիներս, ոչ չեք կարող ասել, որ են կոմից ես կոմ չեք կարող խոսակ, հիմա ինչքան կա, չէ շատ էր կայք, որ կասեք, «Վայ Անահիտ ջան, ներեք քո հետ խոսայք»։ Խոսած եք, հաշվեք թե լսում եմ ձեզ։ Ոխ, ես ինչ լավ է, մամայի վինտիլատորը բերեցի, սա շուտանը մեղ կա, ինքը խմուր ասարվում, վատանում է ինքը շոքից, տանեմ տա։ Ուրեմն, քանի որ մեզ պետք է կամֆիտյուր,
մեզ պետք է նայի մի հատ փոքրիկ գտարի սուր գտար սա հիմա մի հատ ֆրասեն ականջները փակեք ժողովուրդյան զգուշացնում եմ Ուրեմն ես առաջ պատրաստում էի սա աղբը, յաղբը, սա ինքա լամբան, երեխեք, ամանովից եմ գնել, շատ լամբան խմորը բացելու բան, բայց քանի որ իմ արդեն պլանը խավայ է, իրա վրա կարող ես անել, ուղղակի չեմ ուզում դեռ, հիմա ինչ է անում Անահիտը, ահա խմորը մատո սխմում է, ինքը թափվում է սրանդա և մի քիչ ձերքով սկսում եմ ես պարմել շակարավազը սպիտակը չեմ արել, կարիչներին եմ արել, դրա համար ինք հետքան բան չի արված, բայց ոչ ինչ որ ես որոշել է եսոր պատրաստեմ կաբաչկայով ապուր սա միատ ձերքով կլվացնեմ, մեկինա չեմ դնի մտացեցի ինչ անեմ կաբաչկան հետո կցեցի բրնեցի, որ միատ լավ ապուր պատրաստեմ կաբաչկայով հենց մի անգամից քանի որ դա մերն մեկ էլ բան կանեմ, այդը հացը կչորացնեմ և այդպես ժարնակ ես գիտեմ, որ շատ է այդ խմոշատ եք սիրում, չէ, որ տրորեք ոտիսիչ դերին է, հա, երևի ձվիցան մեր սարան ճիշտ էր ասում, երբ որ ձու եք գնում նայեք տեսեք, որ ձուն վրան գրածա, պաչկաների վրա գրածա արացել են խոտ հիմա ասում մարդիկ կասեն այն մարդ կովը խոտ արածում, ձում խոտ արածում, ոչ ինդուստրիել չի էր, այսինքն, բնականա, վերմայինա հարցը կապ չունի բիալագիսկի, ժողովուրդյա, կարող այն այն բիալագիսկի լինի, բայց իրանք մենակ կորմով տան բիալագիսկի սա այսպես, բնենք թող հանգստանա հնենց չէ գիտեք ինչ անեմ, դնեմ մի քիչ սաղնարանը, որոտև եսի նարավոր չիր, ոտու ձերը չի գա, իստմա կայրակը քիչ էր, կարվա լավ չել մի ժողովուրդյան, լավ կծծավակ մի վրա, ոնց կարովա չլինի Անահիտի խմորեղենը, կարա ռիսկ ուդի որ չլինի, ռիսկ ուդի հետ կան, հիմա միատ ձերքերս լվացնեմ, я ненавижу, когда у меня руки грязные. Грязная это юга, а ли? Что сейчас когда рума? И так инчанем, лапка ты цара кимам, и новер тамарнер карты были ушка с гнор, банами, да хухарандери на манем, Франция как хухарандери на сенцам, не ли? Дери мече, не вулкане, мек мек, ба блогерные кан, дери мече, не вулкане, сэс, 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 Я не такая, я простая. Внимание, если мне кажется, что для тебя это... Не ты часто его готовим. Или часы. Я хандуру. Видать, ты часы его хандуру. Видать, если... Չէ, եսի ուրիշ խմորելով բանով չի լինի, ամենայն հավանականությամբ, ամենակիշտը խմորելով նան,
Սա իմ քրոջը Սուսաննայի Բաղադրատոմսն է։ Ասեմ էլի։ Այս մեկը շատ ցուցված է։ Պարզ չէ, թե ես կամերի դիտում եմ։ Նա ոչ անում անայի դժկան։ Անայի դժկը դելա չո դելա։ Այսօր ինչ եմ հուսախոս դարը, ժողովի կարող է իմանակ։ Ուդեմ է։ Հիմա որպեսի ձեզ բան չանեմ, ձեր գլուխը չցավացնեմ, ժողովուրդյան, ցույց եմ տալիս ուղղակի, որ այսպես գնդեր են անում։ Այս երկու գունդը մի խմոր եղեն է։ Ըստ ռաշչոտի պիտի վերցնեք, որ դուք ըստ ձեր բանի, որ ես կլոր պիտի բացվի, հետո ցույց կտամ, եղա։ Հիմա անջատեն եւ հետո արդեն կմիանամ ձեզ, որ արդեն պատրաստելու ժամանակ։ Ահա եւ իմ խմոր եղենի պատրաստման հավաքման մոմենտը։ Ես մի հատ փոքրիկ բան վերցնեմ, այսպես։ Լավա։ Ուրեմն ինչ է կանոն, ժողովուրդ ջան, վերցնում ենք խմորը, այս մի բացեցի երկու խմորը, կապ չունի դե ո՞ն թե ինչ։ Նո, մի վարկյան։ Դա ող լցնում ենք փոքրիկ կոնֆիտյուր, ինչ կոնֆիտյուր ունեք ձերքի տակ։ Սա ուղղակի հորինված վարիանտ է, էլի։ Փոփոք եք դնում, կարող եք պնդուկ դնել, ըստ ձեր ճաշակի, ըստ ինչ ունեք ձերքի տակ, էլ եմ ասում, կարող եք բադամ ունենալ։ Վերցնում ենք սա այսպես, վարը, ու սա այսենց հավաքում ենք, այսենց կողքի, վերցնում ենք այսենց պակով, ու այսենց կողքի ենք բերում, ժողովուրդյան։ Մենց ենք անում, որ ինքը սիրուն հավաքվի, տեսնում եք, հիմա ես կհավաքեմ, եթե ցույց կտամ, դա այսինքն ձերքի մեջ է կարող եք անել, փոքչի, այսպես, տեսեք։ Այսպես փոքրիկ կարկանդակն է։ Ֆրանսիացիներն են շատ այսպիսի պիսոշկի խմորներով բավականին շատ խմորեղեններ են պատրաստում։ Ուղղակի սա, տեսնու՞ եք սա։ Ահա։ Հիմա վերցնում ենք մեր դեպի քուր գնացող, ջերմ գնացող համանա։ Տակը դնում ենք։ Այսպես ծամիրը դեպի ներվելի է ազգը, երբ որ սա ինքը չորա դնում։ Այս է։ Ու սա գեղեցիկ ձևով, այսպես նորի ձևի, դնում ենք այսպես, վերջում վրան դնելու ենք ձու։ Ավի լպապի ժմերոսունան ապխիլ տամպոր։ Ժողովուրդ ջան, սեպուկ լավ է լտապիշ։ Ես ուժ ստացա պիլասոսը։ Հիմա խմորերը պատրաստեմ։ Պատրաստում եմ պատրաստում։ Չի։ Ավի, excusez-moi, Serge il m'envoyait hier de Régis il m'envoyait deux trois voitures de chez Pelleras à Toulouse. Exact. Volkswagen. Pelleras. Si, Pelleras Toulouse. Maman, j'ai regardé. Je te montre sur le téléphone. Nous sommes à Londres, il n'y en a pas une. Si. Il n'y a que des VM. Il m'a dit, je l'ai appelé, mais il est sur le téléphone, je te le montre. Appelle Régis. Il est à la maison, mais il ne bosse pas alors. Par contre, Régis, il est super content quand on parle en français tous les deux. Parce qu'il regarde les YouTube. Tu vois? Քրոջը սամուսին նայում է YouTube-ը, ասում է Սուսանն, ասում է հենց հասնում է այն մոմենտի, որ պիտի ֆրանսերեն խոսա, ուրախանում է, որ հասկանում է։ Salut Régis. Ça va? Je prépare le gâteau. Je sais pas si tu aimes ce gâteau. Բանն է հարի ճունցի, քրոնկո։ Չէ, գոշուն, սա իմ քաղաքների դերն է։ Ստեղ պիտի լինի։ Բայց ամեն անգամ ես մանեմ գալիս եմ չեմ գտնում։ Մանեմ գալիս եմ չեմ գտնում։
այսպես։ Բավարի բանը պատրաստեմ։ Ինչ է անում ձեր Անահիտիշկը։ Давайте жить дружно, Анаидочка. Мы ничего не знаем. Верцу нам им сидят. Четко. Лав ксуман. Ката е в дзави дернуца. А я спрес, ере гумаче. Дерунцам я снумек. Չոտկայով կսում ենք, վրցինով, վրցինով կսում ենք մենք հատ գիտը, այդենում էր ուզում, հատ գիտը կսելուց հետո, վրան դնում ենք գերեցիկ ընգույս, դյոգում եք զողորդը տենց խոսայերի, լրվի բուրս կգայնի Մանավանդ երեխեքը իմա ընկերույներ, որ լավ ճանաչում են, Օֆոն, Կարինը, Լարիսը, պրիվեցիկի բոլորիտ, բրիվեցիկի, բրիվեցիկի սիրելիներս, բարևում եմ նաև իմ սիրելի Անահիտին, լեննական, Գյումրի, պրիվետ Անահիտ ճան, ոնց ես, բոլոր իմ աղջիքներին, ովքեր ում հանդիպեցի Հայաստանում, Աննա, Հասմի, Գայան, Մարինե, Գոհար, Թամար, Մարյամիկ, Մարյամին դե արդեն բարևել է, այս սրանք այ այս ես, դնում եք այ այս ենց վրան, հետո էլ մնացած բոլոր իմ հետևորդներին, Ամերիկա, Երանուհի, Սազարա, էլ ովքեր են ինձ գրում երեխեք անումները մորանում եմ, Հայաստան, Հուսաստան իմ, Հուսաստանի սիրելի, մեր խաչուլիկին, խաչուլիկի մամային, աննային, որից խել խաբար չկա հաստատ Հայաստանում են, ժամանակ չունեն գրելու, եր գիտեք ինչ բարևները գեղեցիկ բարեր էին գրում, ես իրենց շվախուշ չեմ տեսնում, Աննայինը չեմ տեսնում, Աննաջան ինչ այաղեք, ում բան չի եղեք ես չեմ տեսնում, Նարինը ճան Մոսկվավ դեմ են գրվում եք, ուրեմ իմ սիրելի Կարինը, որը որ գրում էր գեղեցիկ առող չես, ամենակարևորը, թե չէ, որ չես գրում ոչ ինչ, հերեք Սուսաննայի տեղ, ոսում ասմա հիշտում ես մի կին էր կեզ գրում շապ գեղեցիկ բարերով, ասի կարին են, ասեց հա, ասմա տարորինակա, չկա, ասում չէ, չկա, նաև են կինը, որ անուն Հնդուր եմ ուտում, ձերքերը զվաստեմ, տերմոմիքսի մեջ միչի դու դեսնեմ, որ կալ գրի, հավերջում եմ դնեմ վրաստեմ, և գնացինք մեր պիլասոսը բացելու, Ահա եվ իմ խալին մաքրելու պիլասոսը, որը եվ նաև մաքրումա դիվանները, մատրասները և այլան իր շամպունը լծումա մեջը, այ այստեղ մաքրում ջուրնա լծում, իսկ ստեղ լծումա կեղտոտ ջուրը։ Դե ինչ գնացին ժողովորդը, Աստ բանելի, կոմենտների, սա իր նյութը ես առանձին եմ գնել, բայց իրա մեջ կա ռողովության, ուղակի սա գնել են, որպես բանա, ինչա, պոլերը լվանալում, հիմա, միան, բարձ ենք սա, հանի
մի ամուսինը ստեղա, այս սեղանը մի տեղափոխեմ եւ ես ձեզ ցույց կտամ խալին սկզբից վրայի լակաները, որովհետեւ վերջապես մենք վառում ենք բուխարիկ եւ բուխարիկից լավ կեղտոտում ենք։ Սա մեծ ընթերցանություն է պահանջում Անահիտին։ Ժողովում եք այս փոքր բաններ, սա կենթանիների համար է, բայց ես կենթանի չունեմ։ Նրանք ովքեր ունեն շուն, սա հենց շատ արտակարգ է, ասում է օգտակար է, այդ շունները դեռ շատ էս կեղտոտում են մազա եւ այլն։ Սա իր աքսեսուարներն է։ Մեջը բան մնաց։ Սա աքսեսուարներն է, աքսեսուար չէ, սա միացնելու բանն է։ Սա այս չոտկը, իվարկյան, այս չոտկը ինձ թվում է, այս չոտկը, հա, այս չոտկը ժողովուրդ, դիվանները լվանալու համար է, սա, դիվան և մատրաս, սա ուրեմն այսպես, դնենք սա այսպես, ուրեմն ժողովուրդ ջան, արեցի, սխալ է ջրերի տեղը լցե, դրա համար չեր ստացվում։ Ասեմ, այ այս մասն էր կեղտոտ, հիմա թողնեմ չորանա։ Չգիտեմ, մի քիչ կասկած կա, հիմա մի հատ նորից լավ կարդամ, ջուրը ահավոր կեղտոտ է, բնականաբար այս մասից ինքը լցվում է, իշխում է այ այնտեղ ջուրը, հետո ջուրը ձեզ ցույց կտամ ջրի հետ բանը, ստեղ լաքական հանեց, մի քիչ հանեց, բայց ստեղ մի հատ լաքակա, այս լաքան չի հանում, այս լաքան չի հանում, թե լաքա է, թե նկարնա, ամենայն դեպս մի հատ նորից էլի ուսումնասիրեմ ու կմտածեմ, պահեմ թե հետ ուղարկեմ։ Ժողովուրդ ջան, հանեցի խմորեղենը, ձեռքով կարելի է դահանել, որտեղ արդեն չորացել է, այս այն սկեսուրի սապսենը հին, դրացիք ինչ-որ մի անտիկվար մի հետաքրքիր բան կա մեջը, չէ։ Տեսնում եք, ահա և մեր փոքրիկ պիսոշնի խնձորով կարկանդակները, կարող եք, յուրաքանչյուր մարդ կարող է պատրաստել, սա շատ համեղ և շատ արագ, երբ որ դուք ունենում եք խնձոր և չգիտեք ինչ անել, ահա և մեր խմորեղենը, բարի ախորժակ, հեշտ, համեղ և որակով։ Ժողովուրդ ջան, եկա, որ ձեզ ասեմ իմ կարծիքը պիլասոսի համար, որ լվացնում է խալին։ Որ ասեմ, չի լվացնում, սուտ կլինի, ձեռքս ահավոր ցավա, շատ ծանր մեքենայա իմ համար, այդքան չարժի, դուրս չեկավ, ոբշեմ, ասեմ ձեզ, ինքը մի քիչ բարձ բանա ու այդքան լավ չի մաքրում, որտեն ցույց են տալիս հինգ աստղանի եւ այլն եւ այլն, չգիտեմ, իմ դուրս չեկավ, նենց որ ես պարզ ձեզ ասում եմ, դրա համար ես հեսա անմիջապես հետ կուղարկեմ, կդնեմ, նորից չորացնեմ, կդնեմ մեկ բան մեջ, կարող կայ մեջ հետ կուղարկեմ, որ գնեմ, որ ժսիպա սատիսվեմ։ Հիմա հաց ուտենք, ձերքս ցավում է, հավաքեմ, մի հատ լրիվ մաքրեմ, ամուսնուս խնդրեմ բերի խալին փրի, ես խոտերի վրա թող լավ չորանա, թիպը մամեն է, լտապի օմ ես սուղրը սուղլեղ բկոմ սասաս խասեք։ Մերա ապրիս խասեք։ Երկու խալին, որտև երկու խալին է լվացրել էի, ու այդ մեկենան բանանեմ, ճաշից հետո պտի գնամ կողքի խաղակա, ամուսնուս համար բան էի պատվիրի, գնամ վերստեմ, կուղարկեմ, ես հետ ապխեմիտի կանջերը երպեղու ժլղամ ենը։ Ասում, որ այսքանով ինձ թվում է, ես կավարտեմ իմ վլոգը, ճիշտ ասած, երբ որ նոր խմորեղենը պատրաստեցի, մտածեցի, որ նաև պատրաստեմ պաղպաղակ, բայց ինձ պետք է սառացած ելակ, ես ունեմ սառացած մրգեր, ժդև դյուսել է, ժվորեֆեղը գլասը վխեզը, պրոբլեմ է, կը ժպա դե վխեզը, ժդև խույ ռուժ Ça va pas être pareil, non? Les fraises on les donne. Non, tu vas hein? Direct, tu vas le magasin congelé. Il faut les fraises congelées. Ah oui.
Մտածեցի, որ մամայի հետ ցուրտ կխմենք, բայց քանի որ պոշտան փակվում է, մինչև ժամը 3-ն են տանում այդ ամեն ինչը, ես ասա հաց կուտենք, այստեղ տունը կթողնեմ, տանեմ հետ կտամ, գնամ իմ պատվերն է կվերցնեմ ու կգամ։ Դե ինչ, այսքանով ուզում եմ ավարտել իմ վլոգը և ձեզ ցանկանալ բարի դիտում և ձեզ մաղթել բարի օր, հուսով է, որ խմորեղենը ձեզ դուր եկավ և դուք կպատրաստեք շատ հեշտ, համեղ, ես ամեն ինչը հեշտացնում եմ, չեմ սիրում բարդացնել, ասեմ ձեզ ամեն ինչի մեջ չեկա բարդություններ, բայց յուրաքանչյուր կին կարող է ինքը պատրաստել, թե կուզ առաջին անգամ չի ստացվում, երկրորդ անգամ, երրորդ անգամ հնարավոր չի, որ չստացվի։ Դե ինչ, պակա-պակա։